այսօր հողն է կերակրում երկրագնդի շուրջ 7.5 միլիարդ բնակչության, բայց այս տեսակ վերաբերմունք հողի նկատմամբ, ասենք, որը բնական գործոնների հետ կապված, նաև տեղի մարտածին գործոններ են ավելանում, սա անհանուժելի է։ Այսօր մեր մոտ տեղի ունենում կլիմայի փոփոխության ազդեցությամբ տարածքների անապատացում, բնական գոտիների տեղաշարժը բոլորին հայտնի է, եւ դրա հետեւանքով նաև հողերի դեգրադացիան։ Հողային հատկությունների, նավագույն հատկությունների աստիճանական անկումը տեղ ունենում։ Այդ դեգրադացիան արտահայտվում է մի քանի ձևով, վերջնական ձևով, դա ազդում է հողերի բերության անկումով արտահայտվում։ Էրոզիան, երկրորդային նավակալում արկայացումը, քարքարոտությունը, ամրացումը, ստրուկտուրայի քայքայումը, օրգանական ածխածնի անկումը, հումուսային պաշարի անկումը մի թիվ է։ Վերջին մի քանի տասնամյակում սևահողերում հումուսի պարունակությունը միջին հաշվով անկում ապրել 1% չափով։ Այսօր մենք ունենք 718,000 հեկտար սևահողեր։ Այդ սևահողերում մշակովի և անմշակ տարբերակն է, իհարկե մշակովն ավելի շատ անկումը տեղ ունենում։ Միջին հաշվով 50 սանտիմետրոնը շերտում մենք ունենք գրեթե 150 միլիոն տոննա հումուսի պաշար։ 150 միլիոն հումուսային պաշար, համարյա 40 միլիոնը մենք արդեն կորցրել ենք։ Այս շարունակությունը ահավոր աղետի է հանգեցնում։ Մեր հիմնական չարիք, օրինակ էկոլոգներն ասում են, չէ՞, եթե էրոզիան տրվյալ լանդշաֆտի հիվանդությունն է, ճիշտ է, եթե հիվանդությունը, ապա անապատացումը դա նրա մահն է։ Այսօր մենք մահվանից պետք է ամեն ձևով գնում է կորուստ հողային, հողերի կորուստ եկտերում, հողը կամաց-կամաց մահանում է։ Այս տարի հայտարարված է աշխարհում հողի տարի, հողը անտրտունջ մահանում է, հատկապես նաև մեր մոտ անապատային արդեն գոտի առաջանում, բայց մեր ժամանակ ստեղ պետք է օգտվել ինչ-որ հանգամանքից, այն ասում է չկա չարիք առանց բարիք։ Եվ որ տեղ ունենում ջերմաստիճանի բարձրացում, տեղ ունենում բնական գոտիների տեղաշարժ, մեր մոտ մենք հաճախում ենք բնահողային գոտիներ, բնահողային հողատիպերով և բնական գոտիներով։ Այսօր բնական գոտիներ տեղաշարժ տեղ ունենում, հողայինը տեղի չունենում, ասենք արդեն անհամապատասխանություն է տեղի ունենում։ Մենք կարող ենք, ասենք, այդ տեղաշարժից օգտվել և հարմարվել բարձր արժեք ունեցող կուլտուրաները մշակել ավելի բարձրադիր գոտու։ Իհարկե մենք չունենք ջրային ռեսուրսների ամբողջությունը չի բավարարում, այսինքն ուրեմն անհրաժեշտ է ջուրը խնայել, նոր տեխնոլոգիաներ ներդնել, ջրերը ջրամբարել և փոքր ու միջին ջրամբարներ կառուցել։ Միաժամանակ բացի սրանից վերին գոտը, որը ավելի, ասենք, բնակչությունը սոցիալ-տնտեսական առումով ավելի աղքատ է, ավելի բան է, նրանք հնարավորություն ունեն այդ բարձր արժեք ունեցող կուլտուրաներից մշակումից բացի, նաև երկու բերք ստանալ, նույնիսկ ապաստանային գոտում կարելի է դա տեղաշարժել։ Այսօր ճիշտ ասած, ես արդեն ծանոթացել եմ որոշչափով գյուղատնտեսության նախարարության կողմից ներկայացված 2015-2025 թվականների գյուղատնտեսության զարգացման ռազմավարական ծրագրի նախագծին, ծրագրում նախագծում նշվում է Հայաստանը խորհրդային տարիների հետ համեմատած այսօր 7-8 անգամ Հայաստանը ներկայում պակաս հանքային պարարտանքն է, 7-8 անգամ։ Օրգանական պարարտանքների կիրառումը 18 անգամ պակասել է, դա նախագծի թվերն է, որ նախարարությունն է ներկայացրել։ Դուք պատկերացեք, մենք այդքան ռեսուրս հողին չենք վերածում, այսինքն ներդրում չունենք մենք, չենք տալիս հողին, անում ենք, բայց պակաս է։ Հանրապետության մասշտաբով պատկերացեք, ինչ անկում է տեղ ունենում հողերի արդյունավետ և պոտենցիալ բերիչով։ Այս առումով ճիշտ ասած, հողը, որի վրա տարածվում է մնացած բոլոր, ասենք, ժողովրդական տնտեսչական ճյուղերը, անխնայ են օգտագործվում։ Բոլոր առումներով, թե շինարարության տակ, թե հանքարդյունաբերության տակ, թե գյուղատնտեսչական ոլորտում և թե ընդհանրապես։ Արարատյան Հարտավայրի պարոն Պետրոսյան, ճիշտ ասած, այս երկու տարիների ուսումնասիրությունները ցույց են տվել, ամռան ամիսներին հատկապես գալիս է դրենաժային համակարգից, դրենաժներից քանի ժամանակ փոշի է դուրս գալիս։ Ջրեր չկան գնտային ջրեր, գետնաջրերը ցամաքել են, նույնիսկ բնական առումներ գետերն են ցամաքում։ Հիմնականում դրանք կան այն մասերում, որտեղ ձկնաբուծական տնտեսություններն են զարգանում, դրան շրջապատում որոշակի շարավով դրենաժների գոյությունը պետք է, բայց դա էլ վաղ թե ուշ դա էլ կցավանքի։ Հիմիկ անից հարկավոր կանխել այդ երևույթը, չգիտեմ ինչ միջոցներով դժվար է ասել, բայց Արարատյան հարտավայր մուտք գործով եւ ելքը նրա դեպի դուրս եկող ջրային բալանսը բացասական է։ Դա տանում է ստոգետնյա ջրերի ավազանից համակեցում Արարատյան հարտավայրը։ Պատկերացեք միայն բնապահպանության նախարարության անցյալ թե նախանցյալ տարվա թվերով, եթե մուտք է գործում 1,270 միլիոն խորանարդ մետր, միայն ձկնաբուծականներով 500 միլիոնով ավել է դուրս գալիս։ Էլ ոնց կարող է դիմանալ, ասեք շատրվանով արտիզյան որեն էլ է ծամապեցում։ Այս դրա հետ կապված ուրեմն հողում եղած խոնավությունը, որը նախկինում կար, այսինքն ռոռոգման նորմաների, ջերման նորմաների հետ հաշվարկում էր դա, որը հողը ինքը նաև խոնավություն էր տալիս լույս արմատային համակարգին։ Այսօր այդ դրումտային ջրերը, որը կարող է լինել Մասիսում 1,5 մետր, 12 մետր խորությամբ, այսօր 5-6-7 մետր խորությամբ դա կատարվել է, այսինքն ջերման ոռոգման նորման 25%-ից ավել արդեն բարձրանում է, չհաշված ջրումների քանակը։ Սովորաբար ջերմաստիճանը, որ բարձրանում է, գոլորշացում ուժեղանում է, օվկիանոսում, ասենք ջրային մակերեսներ և հողային մակերեսներ։ Աշխարհում տեղ ունեցող ջրաշրջանառությունը, որը մի անցյալ տարի 80-ական թվականներին կազմել 580,000 խորանարդ կիլոմետր, հիմա 600,000 խորանարդ կիլոմետր է, ավելի բարդ, նաև 600,000 խորանարդ կիլոմետրից ավելի է։ Այսօր պատկերացեք ջրաշրջանառությունը, որ կատարվում է, տեղումները շատանում են։ Այս ջրաշրջանառության ընթացքում Հայաստանում հատկապես բարձր լեռնային շրջաններում, արդյոք չի նկատվում տեղումների ավելացում,